Բարև եղբայր։ Լավ եք, լավ եք, լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բարև եղբայր։ Լավ եք։ Ես հեռախոս։ Բարև եղբայր։ Լավ ես։ Ուրախ եմ, մի հատ տուր։ Նվիրեմ մի հատ քեզ սրանից։ Ահա։ Շնորհակալություն, կարամ մի հատ նկարել։ Իհարկե։ Ասենց իմ ձեռով փակցրեմ։ Շատ շնորհակալ եմ։ Տեսած, շնորհակալ։ Լևոն, տուր մի քիչ էլի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, լավ ես։ Ես քեզ։ Բարև ձեզ։ Տուր, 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 տուր։ Ես է։ Բարև ձեզ, լավ եք։ Ես ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեզ։ Բարև ձեզ։ Տվեք։ Բարև ձեզ։ Ապրեք, որ մեզ սենց լավ մարզպետ եք ուղարկել, պարոն վարչապետ ջան։ Ում չբարևեցի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք, լավ ա տրամադրություններ։ Բարև ձեզ։ Հա, իհարկե, նա տես սենց անեմ։ Հա։ Բարև եղբայր, լավ ես։ Ես գնում ես, գալիս ես, որտեղից ես գնում, ուր ես, դասի ես այսօր, այսօր շաբաթ է, բայց ինչ սպորտ բան, հա։ Ինչով ես զբաղվում, ինչ սպորտով։ Տեղ կա ֆուտբոլով, դաշտ ունեք, բան արհեստական ծածկով։ Լավ եղբայր։ Այս փողոցն ավելի մարդաշատ է։ Բարևենք մարդկանց ու գնանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շուն են կողմ։ Սենց է, սենց չէ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև, ժողովուրդ։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ, լավ եք։ Բարև ձեզ։ Լավ եք, լավ ա տրամադրությունները։ Լավ ա տրամադրությունները։ Լավ եղեք։ Բարև եղբայր։ Լավ եք։ Ինչ տրամադրության եք։ Քեֆ, հավ։ Նորմալ։ Հա։ Լավ է։ Հա ջան։ Հա եղբայր։ Պարոն վարչապետ, ամիսներ առաջ ես ավտովթար տեղի ունեցել Ստեփանավանում, որի ընթացքում մեր երեխան մահացել է։ Ցավակցում եմ եղբայր։ Ախ, Հիմի խնդիրը կայանում Դուք էլ եք մեքենավար, Հա, թե ես վրա եմ եղել։ վարորդներ, չէ, ես եմ վարորդներ, ինձ եկել են դիմացից հանդիպակաց խփել են։ Խնդիրը նրանում է, որ 8 ժամ է, մենք զանգում ենք առողջապահության նախարարություն, առողջապահության նախարարությունից վերտալյոտ չեն կարող տրամադրեն, պատճառը այն է, որ GPS-ը չի աշխատում։ Իրիկունով չեն կարող։ Ուզում եմ ճշտեմ Yandex-ն ա հզոր, ճիջեն, թե մեր առողջապահության նախարարությունը, որ չի կարող։ Ուղղաթիռները հիմա ասենք Ես նույնիսկ կառավարական ուղղաթիռն էլ ուժ մութ ժամի չի տանում։ Կներեք, բայց Yandex-ը GG-ին խոսքից Դա տրամադրելուց են ելել։ Ես ուզեցել եմ, որ այդ ավտոմեքենա իրանք վերտալյոտի մեջ դնեն, մի հատ Եղբայր, ռեանիմացիա։ կարելի է մի բան ասեմ, այդ բանի ուղղաթիռի ծառայությունը կառավարությունն է վճարում, որ այդ ուղղաթիռի ծառայությունը լինի։ Եթե մենք չուզենայինք, որ դա լինի, դա չէր լինի։ Նկատի ունեմ, գիշերվա ժամին չկա թռիչք։ Հայաստանի Հանրապետությունում գիշերվա ժամին ուղղաթիռային թռիչք չկա։ Դա Yandex-ի խնդիր չի, դա ուրիշ բազմաթիվ կարգավորումների Ես խնդիր է։ գիտեմ, որ մենք Yandex-ի GG հետ էլ ենք կապվել, ասել են թող տրամադրեն այդ իրանք Եղբայր, ռեանիմոբիլը։ լավ էլի։ Ասում եմ, գիշերային Ես ժամին փաստն եմ ասում, պարոն վարչապետ։ Եղբայր, փաստը ասում ես հիմա միտեղ մի բան ասում եմ, Հայաստանի Հանրապետությունում գիշերային ժամին, մութ ժամին ուղղաթիռի թռիչք չկա։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում տենց կարգավորում չկա։ Կառավարությանն էլ ում պետք կլինի, ինձ սպասարկող ուղղաթիռը մութ ժամի չի թռնում։ Մթնեց, վերջ, չենք թռնում, մեքենայով ենք շարժում։ Ինձ սպասարկող ուղղաթիռը մութ ժամին չի թռնում։ Ցավում եմ, ցավակցում եմ, եղբայր, բայց պետք չի բան անել։ Իրոք նեն չի, որ հնարավոր Եվ ուղղակի խնդիրը եթե կայանում է, կարա դա հետագայում փոխվի, ինչ որ մեկի կյանքը փրկվի դրա շնորհիվ, պարոն վարչապետ, ես չեմ եկել ինչ Մենք հասկանում ենք։ Իմ ասածը է դա, այդ հարցին ուշադրության կենտրոնում դուք պահեք։ Բայց դա տենց պարզ հարց չի, դա վերջը տրանսպորտային հազարումի կարգավորման հարց կա այդտեղ, այդ ուղղաթիռների սարքավորման խնդիր է եւ այլն եւ այլն։ Այսինքն ուղղաթիռը, ասում եմ, ինձ սպասարկող ուղղաթիռը մթնեց, մթնշաղին էլ չի թռնում։ Ցերեկային լույս ժամին թռնում է, մթնեց, չի թռնում։ Հայաստանի Հանրապետությունում մութ ժամի ուղղաթիռային թռիչք չկա։ Դա ավելի շատ կապված է ուղղաթիռների իրանց, այսինքն ես այդքան չեմ խորացել, բայց գիտեմ որ չի, բայց լրացուցիչ խոստանում եմ որ կհետաքրքրեմ։ Շնորհակալ եմ, մերսի։ Կարելի է հարց ուղղել։ Իհարկե, եղբայր, բա եկել ենք։ Կարելի է ձեզ սրանից նվիրել։ Բա որ չի կարելի։ Շնորհակալ եմ։ Անեծք սա։ Ուրախ եմ, եղբայր։ Զոհված երեխու ծնող Առաքելյան Ժորայի 19 տարեկան։ Որտեղ է զոհվել։ Զոհվել է վերջին 42-րդ օրը Շուշվա, այն հենց այն վերջի բոյը մե միակ Իմ տանկը խոնարհում մտավ, եղբայր, էլ այդ երեխեն խոնարհում չեկավ։ Գնացու չեկավ։ Ուրեմն մենք 2001 թվին երեխի հիշատակին մի հատ հուշահամալիր սարքեցինք։ 2021-ի երեխ։ Կներեք, 21-ի։ Մի հատ հուշահամալիր ենք սարքել, բեսեդկա իրա խաչքարով եւ այլն եւ այլն։ 1000 քառակուսի մետր տարածք, այդտեղ մուսրանոց է, երկրաշարժի ժամանակ բերել են մուսրը, թափել, պլանիրովկա ենք արել, լիցք արել, սարքել եւ այլն եւ այլն ու բեսեդկա սարքել։ Մինչեւ առ այսօր չեն կարել սեփականաշնորհ։ Այդ երեխի անուն, այդ մի Եղբայր, կտոր բայց հողը իրոք էլի շարժի։ կներեք, բայց տենց սկզբից պետք է սեփականաշնորհ էլ նոր սարքել։ Ամենայն հարգանքով, բայց դա բան է, չէ՞։ Վերջը հանրային ապօրինի է։ Համայնքային հող է, բայց համայնքային հող է։ Նկատի ունեմ Մի հատ գրախաստեր։ Չէ, Կարա, եթե չէ, դուք բայց տենա- կարգ բան հարգելիս չասի, կարգ կա։ Ամենայն հարգանքով խոնարհվում եմ ձեր առաջ, ձեր տղայի առաջ, բայց կներեք, էլի այնուամենայնիվ մենք պետություն ենք, մի քիչ պետական կարգով, չէ՞։ Հազար ներողություն, ամեն մեկն էլ Ես հասկանում եմ չենք ձեզ, բա կարա։ ոնց է այսօր արդեն աճուրդի դրվել։ Աճուրդի Գնահատում է արվել, Եղբայր, աճուրդի դրվում է, աճուրդի դրվում է, այդ աճուրդի դրված հողի հողը, փողը մտնում է համայնքային բյուջե։ Համայնքը, մի րոպե, մի րոպե։ Կմուծեինք այդ փողը։ Եղբայր, դե մենք այդ ժամանակին մարդիկ այնքան բողոքում էին հանրապետությունում 30 դրամով, 50 դրամով համայնքային հողերը վաճառում էին։ Մեզ է գրում Ով էր են վաճառում։ համայնքները։ Այդքան էր, որովհետև մենք էլ ասցինք չի լինի ժողով։ Գյուղացին էր վաճառում, ով էր վաճառում, Չէ, ով է վաճառում, համայնքը, պատասխանատու համայնքը։ չէ ենթադրենք ով վաճառում։ Չէ, գինն էր տենց, գինն էր տենց։ Մենք էլ ասցինք չի Դե լինի։ բանի վաճառվել հետ կանչեք, դե իսաղ ասել աճուրդի մասնակցենք լայն։ Եղբայր, բա այն ժամանակ մասնակցեի։ Բա ես Համայն 3 դեպս- միլիոն փող են ուզում այդ մի կտոր հողի, հիմա իրար կամ էլ դե եկեք Եղբայր, բայց- բիսեդկեն թող բոթ են նստեն ջուրը։ Մենք ենք ուզել բոլորով։ Չեմ բոթի ոչ մեկ լցնի ջուրը, բայց դա սեփականաշնորհ էլ չի լինի։ Կանեն։ Մենք նրան ենք գնում, որ Նկատի ունեմ, նկատի ունեմ, Պրոստը պետք է մի ուղղակի քիչ խնդրում ենք, կարգով, էլի։ նմանատիպ հարց է։ Միգուցե չի կարելի, որ ասի, քո երեխեն իր կյանքն ա զոհաբերել, ես Եղբայր, էլ պետության կողմից քեզ նվեր։ Դա ճիշտ ձևակերպում չէ, էլի, ճիշտ ձևակերպում չի։ Կամ օրենք մշակում, Ճիշտ ինչ ձևակերպում կարելի չի մի քիչ։ Դե չգիտեմ, չգիտեմ։ Հարցը նուրբ ա, զգայուն ա, համայնքի հետ էլ պետք է մտածենք տենց դեպքերում։ Բայց ասում եմ, դա տենց ճիշտ ձև չի, որ կառուցել ենք, պետք է սեփականաշնորհել։ Հենց անմիջապես երեխին բերել կողակավոր ու այդ տարածքը դիմել ղեկավարության։ Շատ լավ, հասկանում եմ, բայց հիմա դուք եք ասում։ սարքել։ Կմտածենք, կմտածենք, բայց դա պարզ հարց չի։ Պարզ հարց չի։ Համեցեք։ Բարի։ Բարև ձեզ։ Եկել ենք հատուկ ձեր հետ նկարվի իմ աղջիկը, պարոն վարչապետ։ Այդ էս Արեք քեզ։ նրան մի րոպե նկարվի, էս ա մի րոպե Էս էս քեզ, էս վերցրու։ Շատ շնորհակալություն, պարոն վարչապետ։ Էս էլ, այս էլ քեզ։ Ապրեք շատ։ Արի։ Արեք ջան, դու դու նկարե։ Դու նկարե։ Փաշինյան մոնթեն նկարվի, էլի ձեզ։ Հաճույքով, հաճույքով, էս ա մի վայրկյան։ Բարև ձեզ։ Էս էլ քեզ։ Կարաք ինձ մի հատ ինձ նվիրեք էս։ Իհարկե կարամ։ Շնորհակալություն։ Էս վեկ ալարեք։ Արեգ ջան, էս էլ քեզ։ Մոնթե ջան, Մոնթե ջան, արի, արի եղբայր։ Սպասի կպցնեմ սա։ Նայ Մոնթե ջան։ Մոնթե Մի հատ ջան։ սիրտի կանես։ Այս Կամ մեզ ձեռքերով անես դու։ Ահա։ Դե պահեք, ես էլ անեմ։ Նայ Մոնթե։ Ահա։ Եղա՞վ։ Էս էլ թխված։ Ապրեք շատ։ Շատ ապրեք։ Ուրախ ենք։ Շատ ապրեք։ Բարև եղբայր։ Լավ եք։ Բարև եղբայր, լավ եք։ Էս ձեզ։ Յա, բարև, հին ընկեր, ոնց ես։ Ոնց եք, դուք ոնց եք։ Բրավո, հաշեցի, ապրես գոհ եմ։ Մի հատ նվիրեմ, էն տրուպեկ հարցը լուծեցինք, թե տենց է մնաց։ Կուրթանում, չէ՞։ Հա։ Կուրթանում։ Ինչ կա որ շետ ասե։ Էս ասենց։ Ուրախ եմ։ Ուրախ եմ, որ տեսնում եմ առողջ։ Էս անպայման էս հարցը կլուծես, հա։ Հա։ Եղավ, եղբայր։ Հետո տենց։ Ուրախ եմ, լավ է, խիկան։ Էս բնակելի շենք, հա։ Բարև ձեզ։ Լավ եք։ Էս ձեզ։ Բարև եղբայր։ Էս ձեզ։ Էս ձեզ։ Սպասի, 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 բարև եղբայր։ Շատ բարև ձեզ։ Լավ ես, էս ձեզ։ Ինչքան եմ ուրախ, որ ես ձեզ մոտիկացա, բաց։ Լավ եղի, եղբայր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավա տրամադրություն էս ձեզ։ Բարև ձեզ։ Էս ձեզ։ Քարտ ես, Հայաստանի քարտ ես։ Եղբայր, սպասի քեզ էլ նվիրեմ, ահա, էս մեր ընկերները ստեղ։ Բարև, եղբայր։ Լավ ես։ Լեոնարդ։ Էս քեզ։ Արի, եղբայր։ Լավ եք։ Այսօր դասի չեք, չէ՞։ Բա սպորտը էլ չեք այսօր։ Գալիս եք, ինչ եք պարապում։ Ապրեք։ Լավ ա ստացվում, ա։ Լավ ա պայմանները դահլիճի բանի։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Բարև ձեզ, ոնց են ձեր գործերը։ Շնորհակալ եմ, լավ է։ Լավ եղեք։ Լույսը վառի։ Լավ եղեք, ես էլ նվիրենք։ Մենք Նիկոլական ենք։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Ինչպես եք, պարոն Փաշինյան։ Լավ, դուք ոնց եք։ Բարև եղբայր։ Պարոն Փաշինյան ջան, ձեզ որ խնդրեմ, այս համակ ունենք։ Հա, տվեք։ Գագիկ, էս էլ քեզ, եղբայր։ Շնորհակալություն։ Լավ ես։ Մի հատ էլ կտաք։ Իհարկե։ Տվեք են, էս էլ քեզ, էս էլ ձեզ։ Մի րոպե տեսնենք էս։ Այդ լավ է ձեր։ Ահա, շնորհակալություն։ Մեկ-մեկ էլ նման մի քիչ։ Բարև ձեզ, իհարկե։ Սա մայրիկից, բա մի հատ է մեզ։ Մի հատ է։ Մեկ բարև ձեզ։ Արևածագից ենք։ Ուրախ ենք շատ։ Եկեք նվիրեմ ձեզ սրանից։ Լավ եք։ Լավ ա տրամադրությունները։ Էս էլ քեզ, եղբայր։ Քուշորը հաստա։ Լեոնարդ, մի րոպե տղերք։ Ավարտվում ա արդեն, թե կա։ Էս էլ ձեզ։ Լավ եք։ Վախ, էս ինչ լավ կոֆեի հոտ ա գալի։ Էս ձեզ։ Լավ եք, եղբայր, տրամադրություններդ լավ ա։ Լավ եղեք։ Հա, եղբայր։ Ինձ անպայման կընդունես։ Երբ։ Երբ ցանկանաս։ Եղա։ Շատ լավ։ Հա, շուտ չի լինի, բայց եղբայր, շուտ չի լինի, էլի։ Հիմա սենց շատ խառը շրջան։ Դե, չէ։ Չէ, տենց արագ չի լինի։ Դե քանի անգամ ենք մենք հանդիպել։ Բարև ձեզ, եղբայր։ Լավ եք։ Լավ է տրամադրությունները։ Բարև ձեզ, ըստ ձեզ։ Բարև ձեզ։ Հա, համեցեք։ Համեցեք։ Ես Գյուլաքարակ համայնքից եմ, ես 25 դիմադիմումներ եմ գրել, որ փողը ստանամ։ Ինչի փողը։ Այդ կարկուտի համար։ Հա։ 24 թվինը տվել են թերի, պահել էին իրան, որ չգիտեմ ինչի չէին տվել, հետո ին փոխանցել, իմ դիմելուց հետո։ 25 թվին ընդհանրապես դիմումներս պահել են, չեն տվել։ Կորել է դիմումները։ Խաչիկ Վարդանյանն ասում է, ձեր դիմումները կորել է, չեն ղեկավարի մասնակից։ Ես ձեզ դիմել եմ դրական։ Մենք ինչքան դիմում որ ստացել ենք համայնքից, վերահասցեագրել ենք նախարարություն, նախարարությունից ստացել ենք փոխհատուցումը եւ հատկացրել ենք համայնքին արդեն։ Ինձ համայնքապետն Կան դիմումներ, որ ըստ համայնքի ղեկավարի ուշացվել է ժամկետը։ Ես էլ ասում եմ, ձեր իմ դիմումի պատճենները տվեք, ստորագրած է, տակը ամսաթիվը գրած, չեն տալ։ Եղբայր, տես, կարգ գոյություն ունի, որը հետեւյալն է։ Ասում է, կորել է, գնամ ուզում ես բողոք։ Բնակիչը դիմումը տալիս է համայնքին, համայնքը տալիս է մարզպետարան, մարզպետարանը տալիս է նախարարություն։ Բայց ինքը պահել է, չի տալի, ես դրա համար։ Դե բայց մի հատ կարանք ստուգենք, կոնկրետ այս դեպքում հասնում էր, թե չէր հասնում։ Մենակ իմը չէ, մի 14 հոգու պահել է։ 14 հոգու անուններով մի հատ բան արեք։ Անուններով բոլորով մի հատ Ում ուղարկի, մի հատ կոնկրետ։ Եկեք մարզպետարան, Լավ, գձերը կոնկրետ, ում կոնկրետ, երկուշաբթի օրը։ Չէ, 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 մի հատ ինքը թող ուղարկի կոնկրետ մարդու, դուք կվերցնեք, կնայեք։ Խաբարի։ Արուսը վրա, մի հատ էս իրան տանք էլի, որ սենց պրոբլեմ կա։ Հա, իհարկե, եղբայր։ Անո ջան, մեզ արել։ Լավ եք, տրամադրությունները լավ է։ Ուրախ եմ։ Արի, եղբայր։ Լավ եք։ Մի հատ նվիրեմ ձեզ սրանից։ Մի րոպե, ոնց կպցնենք, որ չընկնի։ Էս քեզ, քո անունն ինչ ա։ Էս էլ քեզ։ Չէ, էստեղ չի կպնի, կպահես ձեռքից։ Էս էլ քեզ, էս էլ քեզ։ Շատ ապրեք։ Լավ եք, ինչ անունը։ Ալբերտ։ Բայրանը։ Մարկ։ Ապրեք, Ալբերտը ու Մարկը։ Բարև, եղբայր։ Լավ եք։ Ոնց ա տրամա։ Էս։ Ինչ կա։ Մի բան ասեմ։ Ասա։ Ինք հովիտներ են, իրար վառ են, դարձլանել։ Ես միշտ ձեզ եմ բարեկանում, Շնորհակալ, շնորհակալ եմ, եղբայր։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Մի րոպե, ես մարդկանց բարև եմ։ Հա, իհարկե։ Ձեզ բարևեցինք, հա, նորից բարև, հա։ Տվեք ինձ երեխա։ Էս, Բարև։ Հատուկ բրոշման, հա, ես շատ ուրախ եմ ամեն ինչի մասին։ Մի հատ էլ Ադամոյին տվեք էլի։ Մի հատ էլ Ադամոյին, մի հատ էլ Ադամոյին։ Բարևներ Ադամոյին։ Հաջա։ Ասա, եղբայր, շունը որտեղ։ Տեսեք, բանը, ես որ սեփականաշնորհվել ա հողերը, գյուղաքաղաք համայնքում էլի, իմ հորը հասել ա 1.3 հեկտար հող։ Ինչ որ քարտեզագրման է, 2002 թվականին քարտեզագրում ա եղել, սխալ բան ա եղել, հողը պակաս ա։ Հիմա մենք ամբողջ հանրապետության համար ծրագիր ենք անում, շատ տեղեր կան, որ կադաստրային քարտեզները շեղված են, ծրագիր ենք անում։ Բանը, ֆիզիկապես հողը կա, բայց փաստորեն մեր հողը չի։ Ու համայնքապետը այդ առիթից օգտվել ա, համայնքային ա շինել այդ հողը։ Մենք Դե փաստորեն հիմա մենք սենց այդ հողից զրկվում ենք մեր իրավունքից, Տեղյակ եք որ տենց եկել, հա։ խնդրից։ Ես նոր միացա, ներողություն։ Ես ձեզ, Մարզպետին դիմել երկու եմ։ բառով ասեք, էլ մեկը նկատի ունեմ, եղբայր, սենց ոտի վրա չեմ հիշելու, էլի։ Բարև, Մարիկ ջան, բարև ձեզ։ Ուր եք գնում, բա։ Մեր տուն։ Որտե՞ղ է ձեր տունը։ Էն ձորի կողմը։ Ա, շատ է, չենք կարող այդքանը տանենք, հա։ Տրանսպորտով եք գնալու։ Այո, տաքսով։ Հա, շատ լավ։ Ուրախ ենք, Դե, ես որ տեսնենք։ դնեմ ձեր գրպանը, կվերցնեք։ Բարև ձեզ։ Լավ եք, եղբայր։ Ոնց է ձեր տրամադրությունը։ Շատ շնորհակալություն։ Լավ է։ Բարև ձեզ, եղբայր։ Լավ եք։ Լավ եք։ Տեսա ոնց բռնեց, ես կուփայն էր։ Բարև եղբայր, լավ եք։ Էս ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, լավ եք։ Լավ օր ձեզ, լավ օր ձեզ։ Ծուր էլի, էլի։ Յա, էս ձմերուկ կա։ Էս ինչ աչքով չտանք, աչքով չենք տա, մեր աչքը վարի։ Էս ինչ լավ հավես խանութ ա։ Ամեն ինչ կա։ Էս ձեզ հաջողություն ձեր գործերին։ Հələ ինչ լավ ապրանքներ ունեն, հələ նայեք։ Մի րոպե, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուզում եմ գե Փաշինյանին տենա, խի չտենա։ Էս քեզ, Լեոնարդ ջան, այ սենց էս եք կպցնենք։ Ես ուզում եմ Փաշինյանին տենա։ Էս քեզ։ Դե գնացինք, հալա ջան։ Լավ ա գործերը։ Լավ ա, որ բանում Ստեփանավանում սենց տեսականիով խանութ կա։ Ճիշտ ենք գնում։ Հա, հա, հա։ Դուք եղանակներ լավ չէ։ Մեր հայատներն ա։ Հա։ Որտե՞ղ է ձեր տունը։ Մեր տունը այնտեղ էր, այդ ծախել ենք, այդտեղ էր ապրել երկար։ Հիմի չկա։ Կա, հիմա քաղաքի երկու տարի առաջ։ Այստեղ մեր դպրոցն ա, որտեղ։ Հա, հիշում եմ, բացման ժամանակ, չէ, կառուցման ժամանակ եմ եկել։ Այդտեղ թորոն դպրոցն ա, պարոն վարչապետ։ Այ, այս թորոն դպրոցն ա, Հովհաննես Թումանյանը։ Բարև ձեզ։ Բարև ենք։ Զգուշ, զգուշ, զգուշ։ Բարև ձեզ, լավ եք։ Էս ձեզ, բարև եղբայր։ Լավ եք։ Էս ձեզ, իհարկե կտամ։ Լավ եղեք։ Էն բանը Քարաունջ էս փողոցի վրա, հա։ Էն մյուս։ Էս էլ պարոն վարչապետ, նոր ենք կառուցում սուբվենցիայով ու բնական սալիկով։ Փորձում ենք բնական սալիկով լինի, դա կիսատ է, էլի ամբողջ փողոցը 440 միլիոն սուբվենցիայով։ Էս բաները, ջրահեռացումները բան հետ անում եք, թե չէ։ Հա, հա, իհարկե։ Սկզբից որտեղ որ նախապես ենք հրաժարացել, ես ներկայումս որտեղ հենց կարիքը կա, այդ ծրագրի մեջ ենք, այդ ծրագրի շրջանակներում։ Բաղրամյան փողոցը ժամանակին վերանորոգելիս Բարև եղբայր։ Իջել ենք մոտավորապես մի 2.5 մետր ջրահեռացման բոլոր խողովակներով ամբողջ Օ, մոլոդեց, շատ լավ է։ Շատ լավ։ Սավակ դպրոցն է մեր։ Ահա։ Թումանյանի հեքիաթների պատկերով էս ամբողջը համայնքային միջոցներով բարեկարգեցինք։ Իհարկե։ Շատ լավ է։ Կենտրոնական այգին որտեղ էր, որ կողմն էր։ Այգին մնաց այնտեղ։ Հա, 700 մետր վեր։ Օրինակ։ Ահա։ Լավ։ Ասեմ, տարածքում նախադեպ չեմ մեր այգին շատ բաց ստացել։ Ասում եմ քեֆալ, ասում են կոկոն վարդի Բարև ձեզ։ Լավ եք ես ձեզ։ Ոչինչ։ Կոկոն վարդի պես այդ լավ արտահայտություն է, լավ է, կարելի է օգտագործել, կարելի է օգտագործել, լավ է։ Նոր պտի ծաղկի, էլի փթթի։ Շատ լավ է, բարև եղբայր, լավ եք։ Լավ, լավ։ Լավ է տրամադրությունը։ Լավ եղեք, լավ եղեք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ապրեք, ապրեք։ Ես պուրակներ եմ ես ներսում, Իսկ բնակելի թաղամասերը որտեղ են։ Նույնս էլ է, սեփական բնակելի, բայց բազմաբնակարան շենքերի ձորի, ասենց ասած, մոստի են միայն կողմն են։ 70։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Էս ձեզ։ Լավ են ձեր գործերը։ Շնորհակալություն, լավ։ Լավ եղեք, լավ եղեք։ Մեկ էլ քաղաքի էս փողոցի այն ամենավերջում այն նրա նախադեպ ծրագիր Աշոտաբեր թաղամասը 10 միլիարդանոց հետ է կառուցվում։ Երբ կավարտվի, նորմալ գնում է շինարարությունը։ Մի քիչ թուլ էին, բայց ոնց որ այս տարի լավ զարկ են տվել, ճիշտ ասած ձեզ խոստացել են, որ 26 թվի սեպտեմբերին բան ինչ որ մի մասը պետք է հանձնենք, տեղափոխենք, երկրորդ փուլը սկսենք, ինքը 28-ն է ավարտը ծրագրի։ Ահա։ Ոնց որ նման է, կարող է մի ամիս շատ ուշանա նիստը։ Շատ լավ։ Շատ լավ։ 296 պլյուս 309 ընտանիք է, պարոն վարչապետ, շատ շատ մեծ ծրագիր է, ձեր հանրապետությունը նմանը չունեցող ծրագիր։ Քանի շենք է կառուցվում։ 15։ 15 շենք, շատ լավ է։ Մի անգամ եկել եմ, չէ՞, շինարարության հրապարակ։ Դպրոցն է կողքն է։ Ահա, դպրոցի բացմանն եկաք ու շինհրապարակ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, եղբայր։ Լավ Ես ձեզ։ Լավ է ձեր տրամադրությունը։ Կարևորը է դա։ Բարև ձեզ։ Ոնց ես։ Շատ լավ, շնորհակալություն։ Էս քեզ։ Էս էլ քեզ։ Էս կոտրած է։ Էս էլ քեզ։ Ինչ է անունդ։ Ալեքս։ Ապրես, Ալեքս։ 40 օրյա պատերազմի հերոսի որդի է։ Ուրախ եմ շատ։ Վայ, բարև ձեզ։ Ոնց ես, ինչ է անունդ։ Լավ, Նարե։ Նարե ջան, շատ ապրես։ Էս քեզ, էս էլ քեզ։ Շնորհակալություն։ Նկարվենք մի հատ։ Դե նային դե։ Ահա, շատ։ Ինչ ենք ասելու։ Ոչինչ։ Բարև եղբայր, ես ձեզ լավ եք։ Շնորհակալություն, լավ։ Բարև եղբայր, բարի ծառայություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչ արժի խոզի միսը։ 3500 դրամ։ 3500 դրամ։ Տավարին ավելի թանկ է, չէ՞։ Այո։ Ինչքան, 5 թե 4։ 4000 դրամ է, բարև ձեզ, բարև ձեզ։ Իսկ գառը? Գառն է 4։ Գառը 4500 դրամ։ Շատ լավ։ Շատ լավ։ Լավ եղեք։ Դուք լավ եք։ Չէ, նորմալ է, լավ եղեք, եղբայր, լավ եղեք։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ, մի հատ քարտեզ։ Հաճույքով։ Հա 11 թոռնիկներիս։ Այդ լրիվ լուրջ, լրիվ լուրջ, հա։ 1-ից 10, 1-ից 15 տարեկան։ 1, 2, 3, 4, 5։ Ահա։ Էս է։ Շատ շնորհակալություն։ Թոռնիկներին ջերմ բարևներ։ Մենք իմիջիայլոց ես Սևքարի թոռը։ Ստեղ եք ապրում, բայց։ Ստեղ եմ ապրում, բայց որ թվից։ Այսինքն մայրական մայրս է։ Հա, մայրս է Սևքարեցի ու էդ էլ ասեմ, մորաքրոջ տղա ունեմ, ծրագրից օգտվել է 16 միլիոնի ու շատ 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 գոհ ենք ձեզանից։ Շնորհակալ։ Շատ լավ։ Խաղաղություն լինի։ Բարև ձեզ, բարև եղբայր։ Մի հարց էլի, Խնդրեմ։ ինչ ալնելու մեր այս վիճակը այս Ռուսաստանի հետ։ Ինչ ա որ։ Իմ վիճակը, ես գրաժդանինը Ռուսաստանի էի, բռնեցին իմ պասպորտը, ու այնտեղ մի քանի տարի առաջ եղել է, հարցեր եղել է, վերջը քեր կրեցին, անուլիրը վտարին, տեխնիկաներս մնաց այնտեղ, տունս այնտեղ, կնիկ երեխա այնտեղ, մորս գերեզմանն այնտեղ։ Այն բանի ժամանակ, Քովիդի ժամանակ մերս մահացավ, չկարեցա բերեի Հայաստան։ Ցավում եմ, եղբայր, բայց ինչ նկատի ունեք, մենք ինչ Հիմա պետք է ինչ ալնելու մեր վիճակը էս է Ռուսաստանի հետ։ Դա ե՞րբ է տեղի ունեցել։ 3 օր առաջ են ինձ ուղարկել։ Ինչի՞։ Որովհետև երևի անձնագրի մեջ պրոբլեմ ա եղել իրավական։ Չէ, պրյամո ռուսներն ասում են, որ պետք չէր, որ մեր հետ, ասում է, մեր բանի հետ, Պուտինի հետ պետք չէր այդենց խոսալ։ Լավ, էլի, Այդենց են եղբայր։ ասում, հիմի Մենք ոնց ոնց ենք հասկանանք, ինչ ալնելու, մեռնելու ենք, տեսավ ենք։ Եղբայր, նախ կենդանի եք, երկրորդն է, ձեր անձնագրի մեջ դուք եք ասում պրոբլեմներ ա եղել։ 20 տարի ես ապրել եմ, պրոբլեմ չի Չէ, եղել։ բայց հիմա եղբայր, ինչ կապ ունի, հիմա մենք պետք է այնտեղ գնանք ձեր ապօրինի պասպորտ ստանալուն Պրիչոմ դուք համար գնաք, բան պրոստո անենք։ ուզում ենք իմանանք ռուսի հետ դզվելու է, թե չի Ռուս դզվելու հետ մեր։ դզվելու բան չկա, ամեն ինչը դզված է։ Դուք որտեղից Դուք եք։ դուք Ես դեր Աշիրից դուք եմ։ օրինական վարքագիծ, դուք օրինական վարքագիծ Օրինական վարքագիծ ես Ձեր ունեմ ազգանունը ամեն ի՞նչ է։ իմ ազգանունը Աբրամյան է։ Պարոն Աբրամյան, դուք օրինական վարքագիծ ցուցաբերեք, ոչ մի պրոբլեմ չի լինի։ Օրինական վարքագիծը ցուցաբերել ենք, պրոբլեմ Չեք ցուցաբերել, դուք եք ասում, որ անձնագիրը ես իմ ոնց եք հանել։ Երեխեք ջան, բարև ձեզ։ Լավ եք։ Էս ձեզ։ Էլի։ Էն պապիկը 11 թոռնիկ ուներ, տվինք իրան։ Էս էլ ձեզ։ Թեյի հետ։ Լավ եք։ Կոմունիկացիա հարված ծրագրով։ Նախկինում ինչ ա եղել, պարոն Պապիկյան, այս մայթերի վիճակը։ Չի եղել, պարոն վարչապետ։ Չի եղել, հա։ Նորմալ սարք։ Տաշիրում լավ ասեց, ասի, բան, ասի, բա ինչ ա եղել նախկինում այս մայթը, ասեց ասֆալտ, ասի ասֆալտ, ասեց դե քանդված։ Բարև եղբայր, բարի ծառայություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, առողջություն ձեզ։ Спасибо. Դուք ապահովագրությունով եք ստանում տեղ, թե չէ, հա։ Հիմա ապահովագրության դեղերն եք ստանում։ Էս ձեզ։ Ինչքանի դեղ եք ստանում, նախկինում ինչքան եք վճարում այդ դեղերի, հա։ Ես չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել, չեմ հաշվում, բայց ինչ պետք է կան ստանում։ Այսինքն հիմա դեղերը վերցնելու եք, փողը չեք տալու։ Ահա։ Եղավ։ Հետո փողը մենք ենք տալու, էլի։ Спасибо. Հա, դուք փողը նախապես ստանում եք։ Հա, նախորդ ամս, իսկ ինչքան եք ստացել, եթե գաղտնիք չի։ Շատ կան շահառուներ, էդ եմ ուզում հասկանալ։ Մի միլիոնի կարգի։ Ահա։ Շատ լավ։ Այսինքն, հա, բանի դեղատան շրջանառության համար էլ է, էլի դրական դա, որովհետև առևտուր է, այնուամենայնիվ։ Հիմա մեր հարգելի թոշակառուները կարող է մի քիչ, որոշ դեպքում կարող է մի քիչ, չնայած դեպքեր կան, որ մարդիկ ոչ թե ինչ որ մի բան վճարում են, ասենք կա, չէ, համավճարը, ասենք 10%, 20%, 30%, բայց կա որ լրիվ անվճար է, բայց գումարը գալիս է արդեն ֆիրմային, դեղատան առևտուրը։ Շատ լավ է։ Գոհ են մարդիկ իսկ այդ բան։ Շատ լավ, լավ եղել։ Պարոն վարչապետ, քանի որ ճանապարհից խոսեցինք, սա Բաղրամյան փողոցն է։ Հա, եղբայր։ Հա։ Բաղրամյան փողոցն է, վերանորոգվել է Բարի 21 թվին, 21-22։ Ահա։ Կողքի փողոցը, Չարենցի փողոցն է, ամբողջությամբ վերանորոգված է։ Ռաֆին էլ երեկ մրցում հայտարարել, Ռաֆին է սկսել։ Մոտավորապես մի ամս։ Ռաֆին էլ Ստեփանավանի հաջորդ խոշոր փողոց։ Բարև եղբայր ջան։ Լավ, դու ո՞նց ես։ Մի րոպե, էսա մի հատ էլ, էս էլ Շատ շնորհակալություն։ Էս էլ քեզ։ Պարոն Փաշինյան ջան, ես ես լավ հետևում եմ։ Ես միշտ ես YouTube-ում լավ հետևում եմ։ Ապրես, եղբայր։ Ես բլոգեր եմ ու ձեզ հետևում եմ։ Նկարի տես պարոն Փաշինյանի։ Եղա՞վ։ Հա, դիտարկել ենք։ Եղա՞վ։ Դիտարկել ենք։ Լավ է։ Շնորհակալ եմ, եղբայր ջան, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հաջող, եղբայր ջան։ Ինչպե՞ս եք։ Լավ, լավ, լավ։ Ես արդարություն եմ ուզում, Ստեփանավանում իմ համար չկա։ Շատ լավ, շատ լավ։ Շատ լավ։ Գագիկ ջան, մի հատ լսի տես ինչ խնդիր կա։ Էս է ձեզ, էս է ձեզ, էս է ձեզ։ Դավիթ Խուդյակյանն է, ապրեք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց է ձեր տրամադրությունը։ Լավ։ Սա էլ ձեզ։ Աշխատանքից տուն եմ գնում։ Լավ, որտեղ եք աշխատում։ Փռում։ Շատ լավ։ Պերաշկի պոնչիկ եմ փռում։ Շատ լավ է, շատ կա, որ առիթ լինի կհամտեսենք ձեր պերաշկի պոնչիկից։ Բարև եղբայր։ Լավ եք։ Էս ձեզ լավ է տրամադրությունը։ Լավ է, լավ է։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բերենք ձեզ մի հատ սրանից։ Ստեղով ա ձեր մուտքը, այն ա ճանապարհը։ Էսա ձեզ մի հատ սրանից կբերեմ։ Մեքենայի մեջ սրտիկ են անում։ Ահա, մի հատ պատասխան սրտիկով եմ մենք, մի հատ պատասխան։ Ապրեք, շնորհակալ։ Լավ եղեք, եղբայր ջան, լավ եղեք։ Տեսաք, մի հատ բարև տվիք, էս ինչքան մարդ եկա։ Էս ձեզ։ Լավ եք։ Լավ, շնորհակալ։ Լավ եղեք, շնորհակալ ենք շատ։ Սենց ուր ենք գնում։ Չկա։ Շատ լավ։ Ոնց ասեք, ժամը պետք է նայենք։ Մեր ժամը ոնց է։ 10-15 րոպե ունենք, ուրեմն կա։ Չարենց 70 100 Մի րոպե, էլի ժամը քանիսն է հիմա։ Չէ, ստե բանը փողոցն համել։ Հա ջան։ Հա, իհարկե կլինի։ Ձեզ շուտ բանից էի ուզում։ Նկարի։ Ձեզ նվիրել ենք սրանի։ Չէ։ Դե մի հատ նվիրենք։ Ահա։ Եղավ, շատ շնորհակալություն։ Լավ եղեք։ Մենք ձեզ հետ ենք։ Շնորհակալ եմ շատ, մենք էլ ձեզ հետ ենք։ Երեխեք, ձեզ նվիրեմ քարտեզներից մեր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Էս էլ ձեզ։ Ճիշտ են գնում, թե նկատ։ Ահա։ Ավտոբուս թող հետևներից զգա, որ այնտեղ է։ Նոր հիմնանորոգ բաց փողոց է, Էս ո՞րն էր։ Ավարտել, մենք Չարենց որ գնում ենք, Գեռաշերտ ասֆալտապատում ենք, Ահա։ միջպետական ճանապարհից։ Բարև ձեզ։ Էս ձեզ նվիրենք։ Լավ եք։ Էս ձեզ նվիրենք։ Լավ եղեք, լավ օր ձեզ բոլորիդ։ Մենք ենք շնորհակալ։ Մի հատ ձեզ բարևենք, նոր գնանք։ Էս ձեզ։ Բարև եղբայր, էս ձեզ։ Ոնց են գործերը, կա գործ։ Լավ, լավ եղեք, լավ եղեք։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Հա, անցումով չանցնենք։ Անցումով անցնենք։ Բարև ձեզ, մայրիկ ջան։ Լավ եք։ Վախ, էս ինչ լավ թթվի հոտ ա գալիս։ Հյուրասիրվեք։ Չէ, չեմ ուզում։ Բանը, սխտորի թթու, բողկի թթու, մի րոպե, մոժոժ, այ մոժ, հələ այս ինչ մոժոժ է։ Չէ, չեմ ուզում, շնորհակալ եմ։ Հələ այս ինչ մոժ, դուք եք դնում մոժոժը։ Բոլորը ես։ Էս այստեղ դնեմ։ Իսկ ինչ արժի մոժոժը, օրինակ։ 2500 դրամ։ Հա, շատ լավ մոժոժ։ Հիմիկվա մոժոժները են խանութեմ, շատ սպիտակ են, բայց ձերը նորմալ բնական գույն է։ Լավ ա գործերը։ Ահա։ Այո, սենց թթուներ ա ուզում, թող գա Ստեփանավանից առնի։ Երեխեք, ձեզ նվիրել եմ սրանից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս ձեզ։ Էս էլ քեզ։ Ձեզ նվիրել եմ։ Լեոնարդ։ Էս ձեզ։ Ահա, էս սենց։ Էլ չկա։ Հեռու ա։ Ձեզ բարևել ենք, չենք, Համեցեք մի բան հյուրասիրենք։ Շնորհակալ ենք։ Չէ, կերել ենք։ Ճանապարհին գնթունիկ կանգնել ենք։ Էս դե։ Ստեփանավանի գնթունիկն է։ Ուրա։ Նայենք հələ ոնց ա գործերը ձեր։ Ոչինչ, համեցեք։ Ախ, ինչ անուշ հոտ ա գալիս։ Բարև ձեզ։ Լավ եք։ Էս ձեզ։ Շնորհակալություն։ Էս ձեզ։ Ժողովուրդ ջան, լավ եղեք։ Հաջողություն ձեր գործերին։ Մերսի, մերսի։ Բա եղբայր, բա քեզ չտվեցի։ Բարև եղբայր։ Հասավ այդ թխվածքը։ Ում չտվեցի։ Էս տղեկ ջան, վերցրեք։ Երեխեք, էս ձեզ։ Առայժմ եղբայր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ ենք, ուրախ ենք։ Տրամադրություններդ ոնց է։ Շատ լավ է։ Էս ձեզ։ Ահա։ Շնորհակալություն հայտնում, բարի մկրտություն, բարի։ Այո։ Լավ աշխատում, գոհ եք։ Շատ ենք գոհ։ Արմեն Գրիգորյանից էլ մենք շատ ենք գոհ։ Մենք ենք ընտրել, մենք շատ ենք հաճում, շատ գոհ։ Ուրախ եմ շատ։ Էս էլ է, բան, խնդիր ունի։ Ոչինչ։ Բարև, լավ եք։ Էս ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Էս ձեզ։ Բարև Մարիկ ջան։ Շատ բարև ձեզ։ Լավ եք։ Ոչինչ, շնորհակալություն։ Էս ձեզ։ Էս էլ ձեզ։ Շնորհակալություն։ Դուք թոշակ ստանում եք։ Այո։ Բարձրացած թոշակը ստացել եք։ Ստացել եմ։ Ինչքան էր բարձրացել։ 10000։ Ուղիղ 10000 բարձրաց։ Իսկ անկանխիկ առևտուր անում եք քարտով։ Քարտով ենք անում, այո։ Հետ գալիս է նստում, հա, փողը։ Ինչքան է նստել հեչ։ Ճիշտն ասած, հələ այս ամիս չգիտեմ։ Իսկ նախորդ ամենա բարև եղբայր։ Նախորդը դե բարձրացած։ Գոնե 5, 6, 10 նստել է։ 7։ 7, 7 էլի, հա։ 7 էլի վատ չի։ Իսկ առողջության ապահովագրությունից օգտվում եք։ Դեռ նա չեմ օգտվել։ Հա, եղբայր։ Դեռ չեմ օգտվել։ Դե Աստված տա առողջ ելնեք, սկի կարիք չունենաք էլ։ Լավ է։ Բա թորնիկներին չհասցրիք այդ քարտեզները։ Ճանապարհը վատ է։ Բարև եղբայր։ Լավ ես եղբայր։ Լավ եմ, հզոր վարչապետ ջան։ Ոնց եք։ Լավ եղբայր։ Ոնց ենք քայլում ժողովուրդ։ Սենց։ Դե բայց մայթով երևի քայլենք, չէ՞։ Չէ։ Չէ։ Երթի ժանրով բարև եղբայր։ Ոնց եք։ Նորմալ, էս է ձեզ։ Քեզ նվիրել ենք, չէ՞։ Այնտեղ որտեղ գնում ենք, փողոցը եռակերտ ասֆալտապատում կա, 17 սանտի հաստությամբ։ Մայթերի հիմնանորոգումով, լրիվ միջպետական ճանապարհի ստանդարտով։ Բարև ձեզ։ Լավ եք։ Հա, ուրախ եմ, ուզում եմ ձեզ տենարել։ Ահա, ինչ անուն եք։ Տաթև։ Ինչ։ Տաթև։ Տաթև ջան, ես էլ քեզ։ Նկարվենք մի հատ։ Պապիկը հեռախոս ունի։ Չէ, մոտս չէ։ Դու ունես հեռախոս, մի հատ նկարեք Տաթևի հեռախոս։ Որ դաս անես Տաթև։ Հինգերորդ։ Լավ ես սովորում, լավ է դասերը։ Ձեր դպրոց նորոգած է։ Ահա։ Դե լավ եղի Տաթև ջան։ Ես լավ եղեք եղբայր, շնորհակալ եմ։ Էս եկանք ձեր թաղ հասանք, էդ ձեր տունն ա։ Հա, եղբայր, ուրա։ Հա, եղբայր ջան, շնորհակալ եմ շատ։ Ահա, արևը կամաց կամաց ուզում է բացվի։ Մեր հաջորդ կետը Վանաձորն է։ Քաղաքային կենտրոնած ենք, գերեզմանատունն նոր ենք ամբողջովին, սաբուրներ բան ամբողջովին փոխել ենք։ Օպ, զգուշ։ Ժողովրդի կողմից։ Ինչ էս նոր ենք նորոգել այս ճանապարհը, հա։ Այս ճանապարհն էլ ամբողջովին դե Չարենցի փողոցն է, 3 շերտ ասֆալտ են տարել։ Արդեն վերջ ավարտած հանձնած է, բայց ինչ շինարարություն է։ Այս սեփականատերն է։ Ու Շինարարությունները շատ ակտիվացավ էլի, այս փուլը մարդիկ տենում են, որ առաջընթաց կա։ Հա։ Այսինքն ներդրում են անում, տենում են, որ արդեն փող են դնում, ուզում են սարքեն։ Էս էլ արդեն ավարտական փուլն է, այս լաբորները ամբողջովին բան։ Հա, քաղաքային գերեզմանը տենց բանը։ Հա, շատ սիրուն տենց։ Ցանկապատները նորոգում ենք։ Եվ ճանապարհն էլ նորոգեցինք։ Ճանապարհը Շատ լավ, դե ավտոբուս թող մոտենա, արդեն գնանք։ Նորոգված երեք շերտ։ Էս տարի են կարել, հա։ Անցած տարի։ 25-ի։ Հա, 25-ի։ Սա ամբողջությամբ պետական բյուջեի Հա, հա, լրիվ 100%-ով խոսքը գնում է 1 միլիարդի մասին։ 1 միլիարդի մասին ինչքան է։ 2 կիլոմետր 800 մետր։ Եռաշեն։ Ու եռաշեն։ Փողոցը մեծ խրամատներ էր, էլի։ Հələ սենց այդ, տեսեք, բանը, ջրահեռացման համակարգը։ Դե նորմալ գործում է, լրիվ նորմալ արած է, լրիվ ամբողջովին կոմունիկացիաները տակի լրիվ փոխված է։ Որ կողմն է ավտոբուսը։ Սենց գալիս է։ 17 սանտիմետր ասֆալտի։ Այս իսկական քարոզարշավի եղանակ է։ Հատուկ բռնացրել ենք, էլի։ Հա, բայց լավ է։ Մեր միջպետական այն մի փողոցներ, մի ուզում ենք սա սարքենք։ Հիմա բեռնաթափ ենք էլի, ինքը շատ է ծառայում։ Բայց նոր արև էր բացվեց, չէ՞։ Ես էլ ասեցի, սա արև բացվեց։ 13-ը հույս չկա, պարոն։ Հա, սենց ա լինելու։ Ամեն օր անձրև է։ Ահա, ավտոբուսը եկավ։ Բարև ձեզ։ Ինչ անում եք։ Հատուկ եկել է, որ դուք իրան Հայաստանի փախուստ։ Ահա։ Էս էլ թխվածք։ Բա չնկարվենք։ Հա, բա ունեք հեռախոս։ Չէ, ես չվեր։ Այնքան արագ ինձ բերեց, որ ես չվերցրեցի։ Եկեք ես նկարվեմ, ես նկարեմ։ Դու նկարի, հետո կփոխանցես։ Արմինե Դադոյան, ձեր բժշկուհին է, էնդոկրինոլոգը, հա, կուղարկեք։ Չգիտեք։ Նկարի։ Ոչինչ։ Իմանաք, որ հետաքրքիր։ Դե առայժմ, ժողովուրդ ջան, գնացինք։ Հա ջան։ Գդա խնդրեմ, եկեք լուսանկարվենք։ Բա չլուսանկարվեցինք Ոչ, ոչ։ Իդեպ, պարոն Փաշինյան, ձեզնից շատ շնորհակալ եմ, իմ խնդրանքները իրականացվել է իմ երեխայի համար, շաքարային դիաբետի համար, որ ես դիմել էի Հա։ սննդների համար, արդեն Մի տրամադրել րոպե, ձեզ հետ մի անգամ չենք հանդիպել Այո, բանում։ այո, Գյարգյարում։ Հա, Դե ճիշտ է։ համար շատ Այդ շնորհակալ ժամանակ եմ։ էր, որ ես էլ Ձեզնից ասի առաջիկայում ելնելու է Այո, այդ։ անչափ շատ Հա, հետո շնորհակալ եմ։ բանը տեսանյութն էլ բանում իմեջում դրեցի։ Այո, անչափ շատ Լավ շնորհակալ եղեք, լավ է։ Այդ բանա, չէ՞, սենսորնի ինքը իրան աշխատում է։ Քեզ չենք տվել սրանից։ Տվել եք, բայց դա Ոչ, քույրիկին հա, դա քույրիկին։ Շատ լավ, գնացինք։ Ահա, էս էլ Ստեփանավա առայժմ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։